Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, վերջերս Միացյալ Նահանգների Եվրամիություն Հայաստան-Բրյուսելյան հանդիպման ժամանակ Եվրամիությունը հավելյալ 250 միլիոն եվրո տրամադրեց Հայաստանին, 270 միլիոն ներողություն։ Եվ բավականին որոշակի շրջանակներում դժգոհության ալիք առաջացավ, թե Եվրամիությունը ինչու է քիչ գումար տրամադրում Հայաստանին։ Այնինչ իմ վերլուծությամբ և իմ տրամաբանությամբ Եվրամիությունը կարծես թե որևէ պարտք չունի Հայաստանի Հանրապետությանը, և դրամաշնորհային այդ գումարը պետք է ընդունել շնորհակալությամբ, մանավանդ որ հավելյալ 26 միլիարդին հավելյալ գումարի մասին է խոսքը։ Հիմա մեկ ուրիշ պարագայում 2002 թվականին գույք պարտքի դիմաց օպերացիայով մեր ռազմավարական դաշնակցին 93 միլիոն դոլարի դիմաց տվել ենք մեր 5 խոշորագույն ռազմավարական կարողությունները, որոնցից միայն հրազդանի ջեկի ներկայիս գնահատումը և նախկինում նույն գնահատումը 1 միլիարդ դոլարից ավելին արժեր։ Հիմա այս համեմատության մեջ ես ուզում եմ հասկանալ, թե այսօր, երբ որ մենք իսկապես տնտեսական զարգացման հայեցակարգ համարում ենք պետական շահ, արդյոք ժամանակը չի, որ մենք վճարենք այդ պարտքը և հետ ստանանք այդ ռազմավարական հզորությունները, այդ կարողությունները, որոնց կարիքը մենք խիստ զգում ենք, որովհետև մեր համար գերակշիռը իսկապես մեր տնտեսական զարգացումը, որից բխում է և քաղաքականությունը, և մեր անվտանգությունը։ Կարող ենք մենք դիմել Ռուսաստանի Դաշնությանը, վճարել այդ պարտքը և հետ ստանալ այդ կարողությունները, մանավանդ որ այս 20 տարվա ընթացքում այդ կարողությունները հսկայական շահույթ են բերել Ռուսաստանի Դաշնությանը։ Խնդրում եմ պատասխանել այս հարցին հարցի համար, այդ որ ասում են Եվրամիությունը 270 միլիոն դոլար այս հանդիպման արդյունքներով հատկացրել է, իսկ ինչքան պետք է հատկացներ, ինչքան պետք է ուզում եմ հասկանամ էլի, ինչքան պետք է հատկացներ, ինչի ոչ, կամ ես այդ բանը էլի ուզում եմ բան անեմ, էլի ուզում եմ մենք արձանագրենք, Եվրամիության հանդիպման ամբողջ օրակարգը նրա մասին է, թե ինչպես այն Եվրամիությունը և Միացյալ Նահանգները պատրաստ մեզ օգնել, որ մենք միլիարդներ աշխատենք Հայաստանի Հանրապետությունում և սրան նրա ձեռին չնայենք։ Հասկանում եք, այդ օրակարգը ես իմ ելույթում նշեցի, երեք էջ օրակարգը ոլորտներ են նշած, թե որտեղ միջուկային էներգետիկա, ավիացիոն անվտանգություն, գյուղատնտեսության ոլորտ չկա, որ նշված չի, գյուղատնտեսությունից միջև տեխնոլոգիաներ, այդ նշված է։ Հիմա մենք այդ հնարավորություն և կարևոր փաստ կա, որովհետև և Միացյալ Նահանգները և Եվրամիությունը ունեն այդ տեխնոլոգիաները և հնարավորությունները մեզ աջակցելու։ Հիմա մենք ուզում ենք այդ հնարավորությունից օգտվենք, թե չենք ուզում այդ հնարավորությունից օգտվենք։ Ավելին, շատերն ասում են, թե որ 2021 թվականի աշնանը ասվել ամռանը 2.5 միլիարդ, 2.6 միլիարդ տնտեսական և ներդրում են ծրագիր, են չեղարկել են, 270 միլիարդն են տվել, դա ապսուրդ է, այդ 2.5 միլիարդը տեղում է, բայց ընդեք խնդիր կա, մենք պետք է ծրագրեր ներկայացնենք, այդ փողը նպատակին հասնելը տենց մեծ հեշտ գործ չի, ես ձեր մեր օրինակը բերեմ, հիմա փողը դրած սեղաններին ուզում ենք դպրոց մանկապարտեզ կառուցենք, չենք կարում, հարգելի գործընկերներ, չենք կարում, այդ լայն պրոբլեմները, որ այսօր տեսել ենք և իցուց ենք դրել, դա պրոբլեմների պուճուր մասն է ընդամենը, հասկանեք, ես եմ ասում, երբ որ մեզ ասում եմ, պետք է, այդ էլ է սուվերենության հետ կապված բան, մենք մեզ ինչքան ենք գովում, լավ ենք անում, որ գովում ենք, ես էլ եմ գովում, ես էլ եմ գովել, որ մենք աշխարհի ամենահին շինարարածքն ենք, ժողովուրդ, մենք այսօր դպրոց շենք չենք կարում սարքենք, կան պետություններ, երկրներ, որոնք այդքան էլ հին չես, որ մտնում ես իրանց կառուցած դպրոցն ես տեսնում, իրանց կառուցած փողոցն ես տեսնում, իրանց կառուցած տունն ես տեսնում, իրանց խնամած բակն ես տեսնում, ուզում ես չլնես հին, ուզում ես լնես թազա, եվ որ գնում է, եվ իմ ասած այսօրենա,
Նայ մի չայլոց ճիշտ ասեց, է հարցեր կար, որ հնչեցրեցին, այս ընտրությունը ոչ թե մեր կապը մեր անցյալի հետ կրկնելու մասինա, մեր կապը մեր անցյալի հետ կտրելու մասինա, մեր պատմության, այլ ընդհակառակը, այդ պատմությունը թողել պատմություն մնա, որովհետև մենք մեր իրականություն ուզում ենք տանենք, դնենք պատմության մեջ, որ պատմություն մնա, մենք իրականությունից հրաժարվում ենք հանուն պատմության, ասում ենք եկեք պատմությանը հանգիստ թողնենք, հանուն այսօրվա եւ հանուն ապագայի, շատ պարզ բան է, հա, Ռուսաստանի հետ կապված, մենք այդ օբյեկտների հետ կապված թեմա քննարկել ենք եւ մեր խնդրանքը եւ կոչը ոչ թե եղել այն, որ մենք հետ ենք ուզում վերցնենք, ոչ, մեր եղելա որ ներդրում արվի, որովհետեւ այդ կարողությունները ըստ էության իրաց պոտենցիալ օգտագործված չի, շատ բաներ կա, ուղղակի դռները փակած են եւ այս հարցը մենք Ռուսաստանի կառավարության գործընկերների հետ քննարկել ենք։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Կարևոր է, որ քննարկվել է հարցը, որովհետև տպավորությունն է, որ հատկապես մարս գործարանի պարագայում, երբ որ հսկայական 35,000-ից 40 մետրից ավել տարածք է եւ այդտեղ տետեվ ոլորտը զարգացնելու լավագույն պայմաններն են, եւ մենք սա գերակայություն ենք համարում, միգուցե նույնիսկ եթե համագործակցեն մեզ հետ, տրամադրեն օգտագործման պայմանով, ամեն դեպքում ցանկալի է, որ այդ զորությունները, այո, չմնան անարդյունավետ օգտագործման փուլում։ Ժամանակին 7,000-ից ավել աշխատակից է ունեցել, այսօր մենք այդտեղ պարապուրթի ենք մատնել, այս իմաստով միգուցե որ իսկապես հնարավոր լինի վերցնել եւ օգտագործել։ Այսքանը, շնորհակալություն։ Մենք հենց մարս գործարանի դեպքնել ենք քննարկել, ես անձամբ Ռուսաստանի Դաշնության կառավարության ղեկավարի հետ եմ քննարկել այդ հարցը, եւ հենց այդ նույն շեշտադրումներ, որ ահռելի մեծ արտադրական նշանակության տարածքներ են, եւ այսօր երևի նրա չնչին տոկոսն է, որ որևէ ձևով զբաղված է, եւ հետեւաբար այո, դուք ճիշտ եք, եւ պետքա դա աշխատի այդ հզորությունը, որպեսզի ծառայի տնտեսական զարգացմանը։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։